շարունակարկման եւ խստացման հրաժեշտությունը կա, դա միանշանակ է եւ չափազանց կարեւոր է, բայց օրենսդրական կարգավորման շրջանակներում երկու հարց ունեմ. արդյոք ջրային ռեսուրսների կառավարման ընդհանուր ռազմավարության փոփոխությունը կա դրա հիման վրա այս առաջարկը արվում, թե այն դեռ մշակման փուլում է, քանի որ Սահմանադրության համաձայն ընդերք, ինչպես նաև ջրային ռեսուրսները համարվում են պետության բացառիկ սեփականություն, եւ հետեւաբար դրա հենքի վրա նաև կառավարման մոդելը պետք է փոփոխության ենթարկվի, արդյոք կա թե չէ։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է հետեւյալին, ես նայում եմ այստեղ, որ ծանոցագիր պետք է տա ցանկացած պետական մարմին կամ իրավասու մարմին, ինչպես օգտագործված արտահայտությունն է, եւ ծանոցագրում հրահանգավորում կա ջրօգտագործողի կողմից որոշակի քայլեր իրականացնելու, արդյոք խառնաշփոթ չի առաջացնելու, որտեղ նույն հարաբերությունների մեջ կա թե պետական լիազոր մարմինը, մի քանի մարմիններ, տեսչական սկսած նախարարությունով ավարտված, եւ թե նաեւ տեղական ինքնակառավարման մարմիններ, այստեղ լիազորությունների խաչաձևում չի ստացվում, արդյոք վերլուծված է ամբողջ գործընթացը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, շնորհակալություն հարցի համար։ Ցանկանում եմ նշել, որ շրջակա միջավայրի նախարարությունը ջրային պաշարների հետ կապված ռազմավարությունը ընդհանրապես եւ ջրօգտագործողների հետ կապված իրավահարաբերությունները միշտ փոփոխության է ենթարկվում, նաեւ այդ փոփոխությունների հետ կապված նաև այս օրենսդրական փոփոխությունները, ինչ որ մենք վերել ենք, այսինքն ես նկատի ունեմ, այս փոփոխությունները բոլոր նախադեպային են, քանի որ գիտեք, նաև կլիմայի փոփոխություն, եղանակի ջերմաստիճանի բարձրացում, ջրի պակասեցում եւ դրա հետ կապված նաև որոշակի խստացումներ են մցնում, եւ նաև ջրօգտագործումը, ապօրինի ջրօգտագործումը կանխելու, բայց հիմնականում այս փոփոխությունը նախադեպային է, եւ մենք տեսնում ենք ինչ խնդիրներ են առաջանում, դրա հիմա վրա արդեն փոփոխություններ են գրելու։ Դա մեկ, երկրորդը ես կցանկանայի հստակեցնել, որ ծանոցումների մասն է խոսքը, որտեւ այս փոփոխություններով ծանոցումների մասին արձագանք։ Տեսեք, իհարկե գլոբալ տակացումների շրջանակներում կլիմայի փոփոխությունը բերել է էական վերանայումների բոլոր ուղղություններով ներառյալ ջրային ռեսուրսների, հատկապես ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում, բայց իմ ասած առաջի հարցը հետևյալն էր. ընդհանրապես ջրային ռեսուրսների կառավարման նոր ռազմավարությունը անհրաժեշտ, հաշվի առնելով նաև Հայաստանում ներկա ստեղծված ծանր պայմանները, նաև արտաքին պայմանները, ջրային ռեսուրսների նկատմամբ թշնամի պետությունների կողմից իրականացվող նաև գործողությունները նույնպես, եւ այդ համատեքստում էր հարցադրումս։ Երկրորդը, ես նայում եմ ջրային օրենսգրքի փոփոխությունների նախագիծը, որտեղ ասում է, որ ծանուցում է ուղարկվում, եւ այդ ծանուցման շրջանակներում 117 հոդվացի փոփոխությունն է, որտեղ ասում է, որ ծանուցում ստացած անձը ծանուցագրում պահանջում է եւ այլ եւ այլն, եւ ասում է, որ լիազոր մարմիններն են ուղարկում այդ ծանուցումները։ Ես ասացի, որ մի քանի լիազոր մարմիններ կան այս ոլորտում, արդյոք ուսումնասիրվել է թե ոչ դրա մասին խոսքը, եւ վերջին հարցադրումը, արդյոք ոլորտի արդյոք ոլորտի շահագրգիռ կողմերի հետ քննարկումներ ծավալվել է թե ոչ, ջրօգտագործողներից սկսած ավարտված այլ լիազոր կամ իրավասու անձանց։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ռազմավարությանը, պարոն Մինասյան, շրջակա միջավայրի նախարարությունում հիմա մշակվում է ընդհանրապես շրջակա միջավայրի ռազմավարությունը, որը իր մեջ նաև ներառում է ջրի նոր ռազմավարությունը, ջրի կառավարման նոր ռազմավարությունը, կապված մարտահրավերների հետ, իսկ ծանոցումների հետ կապված այստեղ լիազոր մարմին ծանոցումները վերաբերում են հենց այն թույլատվություններին, հենց ծանոցագրեր ուղարկելու, հենց շրջակա միջավայրի նախարարության լիազորություններն են, որոնք հենց ուղարկում են այդ ծանոցումները, եւ լիազոր մարմին այս դեպքում համարում ենք շրջակա միջավայրի նախարարությունը, քանի որ բոլոր ջրի թույլտվության հետ կապված հարցերը շրջակա միջավայրի նախարարության տիրույթում է։ Իսկ քննարկումներ միանշանակ իրականացվել են, եւ գիտական համայնքի հետ նամանավան ցիգի հետ կապված քննարկումներ իրականացվել, նաև շահագրգիռ կողմերի հետ է իրականացվել, նաև բազմաթիվ դիտարկումներ են արվել հենց այս սահմանաչափերը որոշելու հետ կապված, եւ այն նախադեպերը, որ ապօրինի
հորատանցներ են հորատվում եւ բազմաթիվ ապօրինի ջրօգտագործումը իրականացնում, նաեւ հաշվի առնելով այս դեպքերը եւ նաեւ ՍԻԳ-ի ապօրինի որսը եւ վաճառքը։ Շնորհակալություն։